Բարև ձեզ, պարոն Դոնիկյան։ Բարև։ Պարոն Դոնիկյան, այսօր խոսենք սնեհավատությունից։ Առհասարակ ի՞նչ է սնեհավատությունը, որտեղից է գալիս եւ ինչու են մարդիկ Հայաստանում այդքան սնեհավատ։ Սնեհավատ բառը ինքնին ասում է, թե ինչ է նշանակում դա։ Ոնց կվերլուծեք։ Սին հավատ, այսինքն դատարկ հավատ, ինչ որ դատարկ բանից մարդը ոնց ներշնչանք է մտցնում իր մեջ, ու դրան ոգեշնչում այդ ներշնչանքի իրան, ու դրան ինքը ինքան է ներշնչում, որ դա ռեալություն է դառնում իր համար։ Այսինքն մեր մոտ ներշնչանքը շատ կարևոր դեր ունի, ու մենք կարանք մի բան ներշնչենք ու դա տեսնենք, ու ինքան մենք ներշնչենք, որ իրականությունից ամբողջովին դուրս են գալիս, ու ինչ տեսանկյունից ուզում ենք տեսնենք, այդ տեսանկյունից էլ տեսնում ենք, այսինքն Օթելոյին ներշնչել էին, որ Դեզդեմոնան դավաճանում է, ու ինքը ամեն քայլը Դեզդեմոնայի տեսնում է, որ դավաճանում ու քայլեր են անում, այսինքն ինքը արդեն դրան այդ սնա ներշնչանքը ռեալություն է իր համար, այսինքն մեր ուղեղը մի հատկանիշ ունի, որ կարան ներշնչեն, ու ինքը օբյեկտիվ ամեն ինչ ընդունի իր անցալումը, թվա թե օբյեկտիվ է, բացարձակ ճշմարտություն է։ Այսպիսի սնահավատություններ կան, օրինակ եթե սև կատուի է դուրս գալիս ձեր դիմաց ճամփին, նշանակում է, որ փորձանք է լինելու, կամ աչքն է խաղում, աղետափում նշանակում է կռիվ է լինելու։ Այս ուզում եմ հասկանալ սրանք որտեղից են եկել, արմատավորվել, նստել մեր ժողովրդի մեջ։ Իհարկե դա հնուց է կանց երևույթ, հա, ու ինձ թվում է դա ինչ որ սենց բառ ասեմ, հեղինակություն ունեցող մարդ մի հատ տենց դեպք է եղել, ասենք ոսկի օրինակ կատուն անցել է ու ինչ որ բան է եղել, դժվար հանգամանք է իրան եկել, ու ինքը ոնց որ դա գրի առել կամ ասել է, որ հեղինակության մարդ է, դա հիմա պատահական կարա լինի տենց մեկին, տենց ոնց որ դա ներշնչվել են մյուսները, ու ասում եմ, եթե սև կատու անցնում է, սենց երևույթ է լինելու, ինչ որ անհաջողություն է լինելու, ու սկսել է սենց ոնց որ այդ դադարկ լուրը տարածվել, ու սնահավատություն ասում, բայց կարող է այդ առաջին ում դա եղել է, ճշմարտություն է իր համար եղել, այսինքն պատահական համանկել է, որ իր համար այդ սև կատուն վատ էր ազդում, ու ինքը դրանից կարա ներշնչվի ու հենց սև կատու տեսնի, իր ներշնչանքը բերի էլի վատ հանգամանքի։ Այո, ինչ մեղք ունի կատուն, չէ՞, այս դեպքում։ Տենց էլ մարդիկ կարան այդ գաղափարով ներշնչվեն ու հենց սև կատու տեսնեն, ու իրանք ման գան ինչ-որ անհաջողություն, իսկ մենք ինչ ման են գալիս, դրան ձգում ենք, այսինքն մենք գնում ենք այնտեղ, ինչ ման են գալիս, ենթագիտակցությունը սկսում են ման գալ ու գալիս են հանգամանքին, որ ինչ-որ բան ստանդարտից դուրս է լինում, դրա համար իրանք ասում են, որ կատուն էր մեղավոր, բայց կատուն տեղ կապ չունի, այստեղ ավելի մեր գիտակցության մոտեցումն է, որ մենք մեր գիտակցությունը ոնց որ կոպիտ ասած լարում ենք, տենց նաստրոյկա ենք անում ռուսերեն բառը այդ երևույթին, որ սենց բան պետք է լինի, ու սպասում ենք, հենց ասենք մենք մի բան սպասում ենք, ներշնչանքը դա կատարում, ասենք կամ գնում են ենք բաժակ նայողի մեջ, ինչ որ մի բան ասում, ու իրանք սկսում են դա ներշնչել, որ տենց է լինելու, դա տենց է լինելու, դա տենց է, սպասում են, ինչ որ ժամկետ է դա տվել, ասել են 5 օր օրինակ կսպասես, ու ինքը այնքան է իրան ներշնչում, որ ինքը դա արդեն ձգում է այդ երևույթը, որ հաստատ տենց է լինելու, ու ինքը քանի որ վստահում էր այդ բաժակ նայողին, կամ ու ինքը դրան արդեն այնքան վստահությանը չնա, որ ու այդ ներշնչանքը սկսում ազդել ու ինչ որ չափով իրականություն է դառնում, ասենք այդ էլ կա, դրա համար ասենք աչքի խաղալ կամ ասենք աղթափել, ասենք ներշնչում են, թե դե վատ բան է, չէ՞, ասենք թե հեսա կռիվ կլինի, դե աղը հիշենք, որ դարեր առաջ շատ թանկ նյութ է եղել, շատ թանկ, ու ոնց որ աղը կորցնել, դա ոնց որ ասած հիմա ջեբիդ փողերը բոլոր ասենք աշխատավարձ ստացել ես, կորցնես, ու դե դու պտի պայքարես, ով ա տարավին չնտել, ոնց որ հողին թափեց, կեղտոտվեց աղը, կորավ էդ աշխատավարձը, դրա համար կռիվ են արել, կարող ա դրանից էլ լինի, այսինքն այդ աղթափելու երևույթը մենք ինչ որ տեզերական երևույթ չի, կատուն էլ անցավ, ինչ որ տեզերական աստղերի դիրքը չփոխվեց, մեր ազդեցություն չփոխեց, մեր ճակատագիրը չփոխվեց, կլաբանի,
նո նաև մարդիկ գիտեք ինչ կա, ասենց մեզ տրամադրելուց շատ բաներ, որ մենք ասենք նախապաշարություն ունենք ինչ որ բան տրամադրելու, ասենք հիմա տեսենք մարդկա, ասենք տեսնում է ծիտը ծլվում է, ուրեմն այդ օրը ինչ որ իրան ենթադրությամբ թե ինչ որ լավ լուր է ստանալու, ահա ինքը դրան ինքնա տրամադրվում, ու ինքը եթե այդ լուրը պետք է ստանար, ասենք մի ամիս հետո, իր այդ տրամադրվածությունն ու բերում է ձգելու այդ բանը, որ այդ լուրը շուտ է ստանում։ Պաստորեն լավ նշանակություն էլ կարող եմ ունենալ։ Հա, մենակ վատի չի, այսինքն մենք համ լավն էլ, համ վատն էլ կարանք, բան, ասենք շատ տեղեր օրինական այդ սնապաշտության մեջ, ասենք կա, որ եթե փողոցում ոչ եկեղեցում տեր հոր ես տեսնում, դա շատ վատ նշան է։ Այդ օրը անհաջողություն կանցնի։ Նույն տենց էլ բան կա, այսինքն ու շատ պետք է զգուշ մնաս, չգիտեմ, եւ այլն, կամ ասենք որ հարսանիք են տեսնում, դա էլ ասենք, դե հիմա կար փողոց դուրս գաս, դիքա հարսանիքի, ասենք ավտոներ անցնեն ու տեսնես, ուրեմն շուտով բարեկամներդ մեկը էլի ամուսնանալու է։ Իսկ ինչու՞ մայիսին հարսանիքներ չեն նշում, դա էլ է, չէ՞, ինչ որ ծնահավատություն։ Ուղղակի աստղաբաները ձեր ավելի լավ կասեն, ուղղակի մայիս ամիսը նոր ատենտ ընտանի կազմելու համար բարենպաստ չի։ Այդ իմաստով, որ ավելի շատ լավ է գործերը սկսեն ուրիշ ամիսն, դրա համար քան մայիսը, այդ իմաստով, որ մայիսը այդ գործում լավ չի, բայց օրինակ Հայաստանի գլոբալ գործողությունների համար մայիսը ամենաբարեհաջող ամիսն է։ Այսինքն եթե հայերը նույնիսկ պատերազմ տնտեսության մեջ կամ դիվանագիտության մեջ, եթե ինչ-որ բան քայլանեն, ամենաբարենպաստ ամիսը մեր համար մայիսն է, Ադրբեջանի համար հոկտեմբերը։ Բացի դրանից մայիսը հաղթանակների ամիս է, մեր համար, դրա համար հենց համընկելա, որ այդ մայիսին դա է հաղթանակ, բայց ասենք ամուսնության համար դա այդքան կարա ինքը ոնց որ այդ օրը այդքան հաջող չի, որ ամուսնություն, այդ մայիս ամսին, նաև ամուսնության համար օրինակ լուսնի աճող օրերին ավելի լավ ամուսնությունը, քան լուսնի նվազող, այսինքն որ լիալուսնից դառնում է մինչև նորալուսին, այդ ժամանակ այդքան բարեհաջող չի ամուսնությունը, իսկ այն ժամանակ նաև լուսնի հետ բարեհաջող օրինակ նույնիսկ երեխայի ծնվելը, այսինքն եթե ինքը նորալուսնից մինչև լիալուսին է ծնվում, ուրեմն այդ երեխան երկար ավելի կապրի քան այն, որ լիալուսինից, նու դա ոնց որ լուսնի ազդեցությունը մեր վրա մեծ նշանակություն ունի, դա սննդահավատություն չի, նաև լուսնին շատ ուրիշ բաների վրա ազդում, մենք երևի հաջորդ հաղորդման ինչ որ բան կասենք։ Կարող ենք եզրակացնել, որ ներշնչանքի արդյունքում է լինում, եւ դա համարում են սնահավատություն, այդ դեպքում էլ արդեն սնահավատությունը ավելի ու ավելի արմատավորվում, այնպես որ խորհուրդ տանք մեր հետևորդներին։ Ես ավելի շուտ կասեմ, մարդիկ որ մի քիչ գիտելիք հավաքեն, այդ պարզամիտ այդ երևույթների հետևից չեն ընկնի։ Իհարկե տիեզերքում կան նշաններ, որ մեզ նշաններ է տալիս տիեզերքը, դա այդ կատուն անցնելը չի, այդ նշանները ոնց որ տենց պարզ սենց երևույթներ չեն, իհարկե ավելի բարդ են այդ նշանները, որ ինչ որ հանգամանքների համար, որ ասենք այս գործը մենք պետք է չանենք, կամ ասենք թե պատերազմ պետք է չսկսենք, նոր բիզնես պետք է չսկսենք, եւ այլ, չամուսնանանք այս մարդու հետ, կամ հիմա չամուսնանանք, գլոբալին տեզերքի մեզ նշաններ իհարկե տալիս է, բայց դա կատվի տեսքով չի տալիս, կամ ուրիշ դեպքով, դա ուղղակի մենք պտիստեղ մենք ավելի խորը մեր մեջ ինտուիցիան զարգացած լինի, որ այդ նշանները կարանանք կարդանք, նաև կյանքի փորձ է, այսինքն իմաստությունը ավելի շատ զարգանա, որ այդ նշանները կարդանք, բայց ոչ թե ինչ-որ մարդ այդ խոսքից խոսքի կել են բաներ, կան իմաստություններ էլ տենց եկան, կան աղավաղումներ էլ, այսինքն ոչ ամեն հնուց եկած բան էլ տենց բացարձակ ճշմարտություն չի, կան աղավաղումներ, որտեղ ժամանակի ընթացքում աղավաղվել են, ուրեմն տենց վերցնել, որ ինչ հնուց է եկած մենակ ճիշտ է, տենց երևի այդքան ճիշտ չի ասել, որտեղ բոլորի իմաստումների չի եկել, էլի։ Փաստորեն կարող ենք համարել, որ սնահավատությունը տգիտության արդյունք է։ Հա, այն տգիտության արդյունքն է սնահավատությունը։
Իսկ եկեղեցու վրա է դրված այդ առաքելությունը, որ պետք է պայքարի սնե հավատության դեմ։ Որևէ կերպ դա հակադրվում է կրոնին։ Ասում եմ, դա բոլոր ուսուցիչների, դպրոցի ուսուցիչների բոլոր էլիտայի վրա է դրված, որ տենց բաների հետևից մարդիկ չլնեն, ռեալությունը չկորցնեն։ Մենք հավատը սնահատության հետ բացարձակ չխառնեն։ Իհարկե եկեցականները դա պիտի բացատրեմ, որ դա բացարձակ ուրիշ բան է, դա կապ չունի մեր հավատի հետ։ Իսկ եթե ասում են թու սենց ինչ որ փորձանք չկա, դա կարող է ինչ որ չափով օգնել։ Նայք, նույնիսկ խորշումս քաշենք, արտաշն չենք, ոնց որ մենք մեր մեջից ինչ որ ծանր էմոցիաները դուրս ենք հանում, տենց էլ եթե մենք ինչ հավատում ենք, որ դա ազդում է, ասենք դրանից մենք ոգեշնչվում ենք, ասենք նույնիսկ կարամ ասեմ ինչ-որ նշան ենք կրում, որ ասում են աչքով չտար, դրան ներշնչվում են, որ հեսա իմ թալիսմանը չի ազդելու, ավտոյի վրա են լիք թենց թալիսմաններ, մարդիկ իրանց վրա են կրում, ու իրանք դրան սենց ներշնչում են, որ այս թալիսմանս հետս է, ուրեմն կարևոր չի, դա կարող կոպեկը լինի, ես հիմա տարբեր բան, չէ, ասենք կամ բիզնեսում այդ կոպեկը վերցնում են, կինոներում էլ շատ կա, չէ, ասենք այդ մի ցենտը դնումա ջեբը, որ հեսա իր գործը լավ է գնալ, այդտեղ ավելի շատ իր մոտեցումն է տենց, ոչ թե այդ կոպեկը, բայց կարա այդ կոպեկը չլինի, ուղղակի կան իհարկե թալիսմաններ, որոնք երկար վրան աշխատում են, դրանք տերաֆիմներ են կոչվում, որոնք կարան ոչ թե տարիներով ա վրան աշխատացվում, որ ինքը ինչ-որ հատկանիշ ա ձեռք բերում, որ հաջողության էներգիա տանում, նույնիսկ եթե ինչ-որ մեկն էլ արագ տենց տալիսմաններ ա կառուցում, դա էլ տենց ռեալություն չի, պետք է ինքը շատ երկար աշխատացվի, տարիներով մի տալիսմանի համար, ասենք երկար ֆունկցիա, բրան մեծ էներգիա պետք է ստացվի, որ ինքը ամուր մնա։ Թալիսմանները տարիներով են աշխատում, բայց հիմնականը մարդը, ասենք, մի հատ մեջ իր մոտ ինչ որ իր ա եղել, ինչ որ մի հատ հաջողագործ ա ստացվում, թվում ա թե այդ իրից ա, ասենք ու այդ իրը իրան ոնց որ ինքը սկսում ա պահել, հետո ոնց որ ժառանգում ա, ասենք թե իր հետնորդներին, որ դա լավ թալիսման ա, թալիսմանը տենց բան չի, թալիսմանը երկար գիտակից ավելի բարձր աստիճանի հոգևոր էակ է թալիսմանի վրա աշխատել է, դա է, տենց չի, որ ուղղակի հետ իրով ձեզ հաջողությունը, ուղղակի դա լավ ներշնչանք է, ոնց որ մատանին կա, չէ, անցնում է պապուց, տատուց, տատմիս հարսին և այլ տենց գնում է իրանց, որ հաջողակ իրանց ամուր ընտանիքը լինի, դա ներշնչանք է ավելի, էլի, դրանք ներշնչանքներ են։ Հիմա մեզնից, որ ավելի թութութույի փոխարեն, ավելի լավա, որ խոր շունչ քաշեն, արտաշն չեն, դա ավելի լավ կվանի ինչ-որ բանը, քան կան հնչուններ, որոնք դրական ազդեցություն կան, կան հնչուններ, որոնք ունեն բացասական ազդեցություն, այսինքն կան հնչուններ, որոնք մեր մեջ կառուցողական հիմք են ստեղծում, կան հնչյուններ, որոնք մեզ քայքայիչ հնչյուններ են ստեղծում։ Օրինակ, որ հնչյունները արարչական սկզբունք ունեն, օրինակ մեր մոտ Ա հնչյունը, հա, ընդհանրապես դա մենակ հայերի մոտ չի, բոլոր ազգերի մոտ, բոլոր մարդկության մոտ Ա հնչյունը բոլոր սկսած երևույթները դրական ունեն, բայց Այո մերժացնելն էլ ոնց որ կտրում են, օրինակ ասորի, չէ, բառը վերցնենք, Ա սուր, սուրը դա սանսկրիտերեն արև է, իսկ Ան մերժում է, այսինքն արևը մերժող, ու լուսնի հետևորդները արևը մշտում, այսինքն հիմա հայերը արևապաշտ են եղել, արևի հետևորդներ են եղել, դրա համար ասորիները, դրանք հակառակորդներն են հայերի, սուրի հակառակորդներն են, ու տեղ Ան կարում է ամենամեծ ուժը, ինքը համ արարում է, համ էլ կտրում, այսինքն գործողության հիմքը Ան է, համար Ա հնչյունը կարող մերժի, համել արարի։ Թ հնչյունները ինքը ջարդող ֆունկցիա ունի, ավելի շատ ջարդող ֆունկցիաներով բաներ չմերժողական չօգտագործել, օրինակ չնել, ասենք չյով բարեր չի կարելի, ասենք չմերժողական երևույթները տեզերք չի հասկանում, ինքը առաջին մերժումն է հասկանում, ոչ թե հետո երևույթը, դրա համար պետք է ասել, որ
առանց մերժումի խոսքը լինի։ Եվ խոսենք նաև թուղթուգրի մասին, թուղթուգիրը, որ շատ տարածված է Հայաստանում, դա ինչ հասկացված է սնահավատության հետ։ Թուղթուգիրը Հայաստանում շատ-շատ է տարածված, ես կարող եմ 100-ից մինչև 1000 հոգի զբաղվողներ կան, էլի։ Տարբեր թվերով, տարբեր բաներով, տարբեր մակարդակի կան, ու մեկ է կոնկուրենցիա, ու մեծ է PR-ը արվում դա, որ մարդկանց ուղղորդվի տեղ, էլի։ Ցավալի է, բայց դրա մասին կարող եմ ասեմ, որ դա տգիտության գագաթնակետն է, որ բաղվում է, որ պատվիրում է գնում այդ հարցին, որտեղ դա շատ երկրի համար շատ վնասակար է։ Այսինքն երկիրը ինքնակայքայման է տանում է, այսինքն այդ երկրում եթե բացական երևույթներն են ակտիվացնում, նո թուղթուգիրանելու հասկանանք բացական իմաստներով, այսինքն հիմնական գնում են ինչ որ բացական երևույթ, դա շատ նման է ոնց որ կիլերության, այսինքն մեկը պատվիրում է, մեկն էլ կիլերը աշխատում, դե պատասխանությունը երկեն երկուսն էլ կրում են, բայց որն է ավելի շատ կրում, աշխատողը թե պատվիրողը? Երկուսն էլ պատասխանատու են, տենց դե իհարկե պատվիրողն է ամենամեծ բանը, բայց կիլերն էլ սուպեր չեն, նա կիլերը կարա ավելի քիչ վնաստա, քան տենց զբաղվողները, կիլերը ուղղակի ասենք մի անձի է սպանում, իստեղ որ ասենք ուղղորդված ինչ որ գործողություն են վնասակար անում, այդ գործողությունը ոնց որ տարածության մեջ են թողում, ինքը կարա բազմաթիվ մարդկանց վրա ազդի, այսինքն ինքը մենակ այն մի հոգու վրա չի ազդում, ինքը բազմաթիվ մարդկանց վրա կարա ազդի վնասակար, ու ասենք թե նույնիսկ պատճառը մեր մոտ, որ սպիտակի կշարժ եղավ, այդ շրջանում շատ են տենց բանում են տարիներին զբաղվում, նույնիսկ որ հիմա պատերազմը տարվեցինք, նաև այնա, որ մեր մոտ այդ բացական էներգիան գեր շատ է, այսինքն այն, որ մեկը մեկին ատելության էներգիա է վերածված, դրա համար ինքը հիմա կիլերի համար իրան կարող է բանտարկեն, իսկ տենց բանի համար ինքը ոնց որ պատասխանություն տվում է, թե չունի, բայց դա ավելի գլոբալ ինքը պատասխանատու, որ ինքը կարող է շատ բազմաթիվ հարյուրավոր հազարավոր մարդկանց վրա է դա ազդում, ու անոնն էլ չի հասկանում, ոնց որ փամփուշտի կամ ոնց որ շարիկներով են կրակում, այսինքն կարան թռչուններին տենց կրակում են, որ կարա մի 50-ը թռչում միանգամից վնասվի, այդ տենց է հիմնական իրանտաշատը, տենց ուղղորդված չեն, որտեղ ինչ-որ էներգիա են բաց թողում, տենց բացական մասսվի, ու կարա այդ երկրում, որտեղ տենց բաներ են անում, հիշեք, որ ձեր հարևանի որդին եթե բանակից չի վերադարձրել պատերազմին, ու դուք մեկին տենց պատվեր եք տվել, նաև այդ պատվերը տեղել է աշխատել, այսինքն դուք էլ ունեք դրա նկատմամբ պատասխանատվություն, այսինքն որ բոլոր այս տարիներին պատվեր են տվել, ու հիշեմ, որ իրանք պատասխանատու են, այս նույնիսկ որ այս մեր տղաները այդքան զոհվեցին, իրանք էլ են նույնիսկ դրան պատասխանատու, որովհետև այդ էներգիան նստել է կամած այդ բացական երևույթները նստում է, ու նույնիսկ Քրիստոս ունի մի հատ խոսք, որ այն չի ինչ մեզ մտնում է մեր մեջ, այլ ամենակարևորը ինչ է մեզնից դուրս գալիս, եթե մեր մեջից այդ երևույթն է դուրս եկել, պատվիրելը տենց բան, ասենք պատվիրում եմ, որ չգիտեմ, մեկը սիրահարվի իր վրա, ուրեմն ինքը հասկանաք ինչ զորով է լինելու, եթե զորով է լինելու, ինքը ժամանակավորվում տարապանքի աղբյուր է լինելու, որտեղ այդ մարդում իր կամքից դուրս է ուզում մի բան անելնի, ու հետո որ չէ իր կամքը, երբ որ տեղը գա, պետք է էլի հետ գնա, ուրեմն ուզում եք իր կամքը ջարդեք, այսինքն զոմբի սարքեք, այսինքն ցանկությունը ինչքան թուղթուգիր են անում, այդքան զոմբիները շատացնելու են, ու հասկանանք մեր երկրում հիմա այդ բառը, որ տենց PR-ի պես պատտվում է, դա պատահական չի, ենթագիտակցորեն, որտեղ նաև մեկը մեկի կամքը փորձում է մի քիչ ուժեղին պատվիրեմ, որ նրա կամքը ջարդեն, ու տենց ինչքան կամքը ջարդած մարդիկ շատ տանան, այդքան երկրի դրությունը ավելի կվատանա։ Իսկ դա հետամնացության հետ կապված չէ։ Դա ինձ թվում է հոգևոր քիչ թերի զարգացության հետ է կապված, երկրի մակարդակը գիտական մակարդակի ցածրությունից է կապված, այսինքն հոգևոր մակարդակում տենց բաներ երբեք չի ցույց տա, որտեղ դա
բան եթե մեղք ասենք բառը, գերագույն մեղքն է, պատվիրողն էլ անոնն էլ։ Այսինքն դրանք ընկնում են շատ ծանր հանցանքի մեջ։ Ու այդ պատասխանատվությունը դրա իրանք շատ ծանր ձևով են տանում, այսինքն դա կախարդանք է, պետք է հստակ իմանանք, կախարդանք է, որ կախարդանքի են դիմում, իրանց թվում է թե լավ բանի համար են դիմում, ասենք որ իրանց ամուսինը սիրուհու մոտ չգնա, բայց իրանք պետք է փոխվեն, իրանք իրանց ինձ պահեն, ինձ ներդաշնակ լինեն հարաբերությունը, որ ամուսինը չցանկանա ուրիշ կնոջ, ոչ թե իրանք կախարդանքի դիմեմ, որ ամուսինը չգնա սիրուհու մոտ, այդ ձևով չեն կարող պահեն ոչ մեկին, ուղղակի իրանք չար երևույթներն են շատ, չարքերը շատացնում են, ցավոք սրտի տենցա, դրա համար իհարկե ցանկացած կախարդանք դա շատ բացական երևույթ է, ու կախարդանքով զբաղվելը մարդիկ չհասկանալով դրանով են սկսում զբաղվել, գիտակից կամ անգիտակից, նույնիսկ օրինակ Հայաստանի մասին վերցնեմ, ու տեղեկություններ կա, որ անգիտակից պատվեր են տալիս կախարդանքի ու պատվեր տվել են նույնիսկ երկրի ղեկավարության առաջին դեմքերից մինչև ամենարամիկ մարդը, այսինքն իրանք դրան հավատում են, այսինքն մեր դեմքը լիովին ցույց է տալիս, հա, այսինքն նրանք ոնց որ ասում են մենք հավատացյալ ազգ ենք ու հավատի հետնորդ ենք, բայց գնում են ինչերի հետևից, դա շատ ցավալի է ու ցավալի կետ է, որովհետև իհարկե կախարդանքը մատերական երևույթներին կարող է մոտիկ ազդում, բայց դա մեր հոգին ոչնչացնում է, այս sense մի հատ 7-ն շագների կաշի պատմվածքն է, եւ այդ ֆիլմեր էլ կան հանճարեղ մի հատ երաշտիցի մասին, որտեղ հոգին սատանային ծախում է, որ ինքը դառնա լավագույնը, դա դրա նման է, մենք մեր հոգին վաճառում ենք այդտեղ, ենք անողնենն էլ, պատվեր տվողն են իրանց հոգին վաճառում են չարքերին, որ իրանց օգնեն, այդ պետք պետի իմանանք, մենք կապի մեջ ենք մտնում բացական ուժերի հետ, որը դրական ուժերը ոչ մեկին ստիպողական ոչ մի բան չեն կարող, երկում ոչ մի հրեշտակ, ոչ մի մարդուն ստիպողական չի կարող, իրանք կարող ոգեշնչեն մարդուն, եթե ոգեշնչումա ուրեմն դրական է, բայց եթե ստիպողական բաներ են, դրանք բացական երևույթներ են, եթե թուխտուգիր բառն օգտագործենք, այդ գիր թուխտուգիր, այսինքն ինչ որ հիմնական Հայաստանում այդ թուխտուգ տարբեր երկներում, քանի որ ես եղել եմ, տեսնել տարբեր երկրներում կան թուխտուգիր անուններ, ու տարբեր երկներում տարբեր լեզվով ոնց որ անեծքներ ու ոնց որ մոգախարդական միացություններ կան, տարբեր երկրում տարբեր են, ահա ուզում եմ ասել, Հայաստանում շատ տարածված է արաբական ու եբրայական կախարդանքները, ասենք հայկական կախարդանքներ չկան համարյա, շատ քիչ են, հիմնականը տենց կախարդանքներ են օգտվում ու ազդում, կան որ պատվեր են տալիս հաջողության կախաբան, հաջողության թալասմանի համար, նայեք այստեղ նուրբ է թելը, բայց այն ինչ մարդում ոգեշնչում է, ասենք ու դրական երևույթների է տանում, լույսից է, այն ինչ մարդու կամքի դեմ է ու բացական երևույթներ է տանում, դա չարից է, ու ուղղակի որ սենց բաժանումներ անենք, բայց չի կարա չարանողը նաև լավ բան էլ անի, այդտեղ մի հատ նուրբ թել կա, եթե մարդը ասենք թե կիլեր է, ինքը չի կարա, շատ քիչ հավանական է որ ինքը նաև լավ բժիշկ կլինի ու փրկի կյանքեր, այսինքն համատեղելի չեն այդ երկու գործը, շատ քիչ հավանական է, չեմ ասում բացառված է, դրա համար ով որ վատ բան անում, ինքը չի կարա նաև լավ էլ անի, այսինքն իրան թվացող լավը էլի կիլերություն է լինելու, իսկ ով որ լավ անում, ինքը երբեք կիլերություն չի անում, դրա համար ասենք ինչ որ տեղը ուզում են օրտնել, տեր հոր են կանչում, որ այդտեղ օրտնի, լավ էներգիա լինի, կամ էլ ինչ որ տենց լուսավոր կան ոնց որ մագեր, մագ բառը օգտագործեմ, որտեղ իրանք միայն լույսի հետ գործ ունեն, այսինքն կարող են ինչ որ բժիշկ կա, չգիտեմ, բժշկությամբ զբաղվում,
կամ ինչ որ նարեկ աղոթքներ ամենակարթում, ինքը իրանք կարան այդտեղ բանում, բայց այն վրանք, որ համ նրանով են զբաղվում, համ նրանով, դա անհնար է։ Նշեցիք, որ շատ է տարածված Հայաստանում թուղթուկրի դիմելը, այն մարդիկ, որոնք դիմել են եւ հիմա են հասկանում, որ սխալ բան են արել, ինչպես ազատվեն այդ մեղքից։ Չկա համարյա մեղք, որը չկարելի քավել, այսինքն մաքրել։ Ուզում եմ ասեմ, նաեւ դա պետք է հասկանանք։ Չկա մի գործողություն, բացի ես թվարկել եմ այն, որ ինքնասպանություն, մամայի, պապայի սպանություն, սուրբ մարդու սպանություն եւ սուրբ համանքի քայքայումից, որ չի կարելի մաքրել մաքրագործը, կամ բազմաթիվ մեթոդներ, իհարկե դա ջանքեր են, պետք, ասենք օրինակ մարդիկ ոտով որոշումա, որ ինքը գործը վատ բան արել, գնա Երուսաղեմ, ինչ-որ մոմ դնի, կամ ուրիշ ինչ-որ տեղ գնա, ինչ-որ գործողություն անի, որ իր այն առած թե ոչ բացասական երևույթը մաքրի, թե ինքը մեկին պատվիրելա, որ իր հարևանը, չգիտեմ, ոչնչանա, ու կարան տենց անեն, կամ սերունդ չունենա, տենց հաճախակի են անում, ահաբան, կամ արել են, որ այդ հարևանի ամուսինը գա իրանց մոտ, թողի իր կնոջը, ու կոպիտ եմ ասում, բայց կարան լինի Հայաստանում հատկապես հարևանների առումով։ Մենք պետք է դրա հակառակորդությունը բազմաթիվ անգամ անենք, այսինքն օգնենք հակառակ դրական գործողությունը հազարավոր անգամ փորձենք անել, այսինքն ինչ մենք բացասական արել ենք, դրա ուղղակի հակառակը հազարավոր անգամ բազմաթիվ մարդկանց փորձենք անենք, ու դա հիմնական մակրություն է դա։ Դա ամենաառաջինը, որ հասկանանք դա վատ բան ա եղել ու մեր տգիտությունից ենք դա արել, չհասկանալով։ Հիմա գնում են պատվիրում են, չհաճեն, անհամար գյուղերում չեն հասկանում, կներեք էլի, չեն հասկանում, ու տենց գնում են ու պատվերներ են տալիս շատ։ Դա երբ որ հասկանան, որ ինչքան դա Հայաստանի համար վատ, ընդհանուր գլոբալն եմ ուզում ասել, շատ բաներ մենք չենք հասկանում, որ ու որ ասում ենք, ինչի մեզ եղավ սենց, ինչի մեր վատ հարևանները, ինչի մենք, չգիտեմ, վատ ղեկավար ունենք, ինչի մեր հողերը հա վերցնում են, այդ ինչիների շատերի պատասխանը այդտեղ է, ինչի են սաղ գնում տենց մարդկանց պատվերներ տալիս, այդ ինչին, մի հատ ասենք տգիտության, այսինքն ինչ որ տեղ այդ փակ ցիկլ է դնում, տգիտությունը ուզում են, որ տգետ լինեն, որ հեշտ կառավարեն, ինչքան տգետ է, այդքան մարդիկ ավելի տգետ բաներ են անում, այդ երկիրը ինքնա քայքայվում, այսինքն այստեղ դի ազատության աշյան ինչքան շատանա ու լույսը, գիտելիքը շատանա, այդքան կծաղկի էլի, գիտելիքի թերությունից է, այսինքն մարդիկ չգիտեն, որ դա բացական երևույթ է, նաև իրենք կապ են ստեղծում, նույնիսկ պատվիրողը, նայեք, կապ է ստեղծում, ինքը ինչ-որ չարքերի միջոցով արում, ինքը նոր պլանում, չէ, կան վնասակար էակներ, իրանք որ վնասակար են, կան նաև էակներ, որոնք չհասկանալով են դրանք անում, այսինքն իրանց պատվիրողը ոնց նմանա շատ մեղվի, մի հատ օրինակ բերեմ, ասենք գնում են մեղվի փետակը քացով խփում են, այդ մեղուն տանում են մեղրը, կսում են մեկի վրա, ու որ ասում են վնաստան, մեղուն չհասկանալով գնում են կծում են նրանց, ուտեղ հենց մեղուն մեղավորը չի, նույնիսկ ուզում եմ ասեմ, ստեղ մեղավորը, որ այդ գործողությունն արել, ու կանեյակներ, որոնք չարքեր ասել սխալ է, ուղղակի իրանք ինքնապաշտպանության սիստեմն է գործում, դրա համար կծում են, բայց այսինքն որ դա անում է, դա իհարկե շատ բացասական երևույթ է, այսինքն իր բացասական պատճառ հետևանք է ստեղծում, ու դեր ի՞նչ է հետևանքները, ծանր հիվանդություններ, հետո երեխաները դեբիլ են ծնվում հիվանդություններով, թերի, հոգեկան խանգարումներով ունեցող բաներ, երկիրը շատ ծանր վիճակի է, մեծ մասը խելագարվում են, այդ գործողությունների հետևանքներն են, որ մենք հավաքում ենք, այսինքն ինչքան շատ տենց զբաղվեն, այդքան տենց մարդիկ շատ կլինեն, ծնունդները շատ կլինեն, մենք մի հատ հաղորդում կանենք, որ ոնց անենք, որ մեր այս ազգը ավելի լավ ու դրական երեխաներ ծնվեն, որ փոխվի, պիտի սերունդը մի հատ ավելի ոգեշնչված, ավելի առողջ, հոգեպես էլ, մտավոր էլ,
ֆիզիկապես էլ առողջ ծերուն գա, որ դուրս գա այս վիճակից։ Իսկ մենք այս վիճակը նրա պատճառն է, որ սենց ծերուն դա։ Այս ծերունը որ պետք է փոխվի նորը գա, ու ինքը այդ վիճակից դուրս գա, իհարկե մենք մի օր եթե ձեր եթերում ցույց տեք, տենց հաղորդում կանենք, ոնց անեն, որ լավ երեխա ունենալ։ Ու Հայաստանի երեխաները բոլորը լավ լինեն ու փոխ։ Հիմա անդրադառնանք մեկնաբանություններին, որոնք հարցերի տեսքով էին։ Մի օգտատեր գրել է. «Բարև ձեզ, պարոն Դոնիկյան, կցանկանայի իմանալ, արդյոք կարելի է ստանալ նույն էֆեկտը, եթե 3 տարբեր այբենգիմը ասել, թե ավելի լավ է որևէ մեկը»։ Շատ բարի, նաև sense հարցեր են տալիս, թե 3 անգամ, որ ես ասել եմ ասեն, մի քիչ ճիշտ չի հասկացում, ես ասում 3 անգամ 7 ասեն։ Այսինքն այդ 7-ը պարտադիր է, այսինքն մի հատ առավոտը ասեն, մի հատ երբ որ հարմար է եւ մի հատ էլ 2 անգամնելուց, այսինքն 3 անգամ 7 21։ Դեռ հարցեր են տալիս, որ կա, եթե ժամանակ ունենք, կարանք շատ ասենք։ Իհարկե, ես ասացի մինիմումը 7 անգամն է։ Իսկ ամենալավագույն թիվը իհարկե դա 108-ն է, այսինքն եթե 108 անգամ ասեք, դա ամենալավագույնն է, եթե ժամանակ ունեք, ուզում եք ասել, կարեք 108 անգամ 7։ 7-ի հետ բազմապատիկ պետք է լինի, այսինքն 7-ը մինիմա։ Հիմա այդ 3 տարբեր ձևերը, այսինքն դեղ մեկը խաղացնելու համար էր, մեկը վախերը հանելու համար էր, տարբեր ֆունկցիաներ ունեին, եթե հիշում եք։ Այսօր էլ մենք ուրիշ ֆունկցիա ավելի տարել կասենք, այսօր կլինի թղթուգիրերը ջարդելու ու հանելու համար։ Ձեր համար ինչ պրոբլեմ կա, ավելի լավ է այդ մի պրոբլեմի վրա աշխատեք, ավելի ասենք եթե ջղայնություն ունեք, ուզում եք հանգստացնեք, հենց որ դրա կամ առողջական խնդիր կա, այդ դրա վրա աշխատեք, հաջորդը նոր անելու, միանգամից սաղ միասին պետք չի, այսինքն այստեղ դուք չունեք այդ վարպետությունը, որ բոլոր տեսակներով անեք, կարակ ուղակի դա լսեք, լսեք ինձ հետ կրկնեք, այսինքն այդ ձայնագրություններ ամեն հաղորդումից հետո որ լինում է, իրանք թվում է թե նույն տարերն եմ ասում, բայց իրանք տարբեր ազդեցություններ ունեն, ու կարակ դուք լսեք, տենց կրկնեք, հա, բայց ինքնուրույն ասելու դուք չունեք այդ վարպետությունը, այդ գիտելիքն էլ չունեք, դա ոնց որ հիմա ես դբրոց կա եւ երկար տարիներ սովորացնում եմ այդ որակներին, այդ իմաստությանը ու այդ տեխնիկական մոմենտներին ոնց անել, որ դա կիրառել, բայց դա երկար աշխատանք է, նույնիսկ մի տարում չի, մի բազմաթիվ տարիներ, ասենք հիմա իմ դբրոցի 7-րդ դասարանն էլ կա, 7 տարի, ասենք սովորում են երկար տարիներ, որ դրան տիրապետ են։ Ու կներ մի հատ կարա ես ուզում եմ հարցնեմ, շատ մարդիկ ինձ դիմում են այս տարերի բուժման համար, ես ասեմ, ինչ հնարավոր է ես եթերով այդ բուժումների կամ մարդկանց օգնելու տեխնիկան այս տարերի ես տալիս եմ, դուք ուղղակի որ լսեք, դա ձեզ բավականին կօգնի, բայց սիստեմատիկ 999 օր է պետք, էլ այսինքն մի անգամով չի լինի, ու նաեթ ինչի համար, ամեն հաղորդմանը տարբեր ֆունկցիայի համար է լինելու, այդ տարերը, հնչյունները, լսելով դա կօգնի։ Մեկ այլ օգտատեր գրել է, իսկ մահը, մայրիկի մահը կարող է լինել անշնորհակալ լինելու պատճառով։ Մենք մահը մենք չենք կառավարում, այդ էլ պետք է մարդն է, մեկ շատ ժամանակ մոտիկները պատասխանությունը վերցնում են ու ասում են, իրանք են շատ վատ զգում, որ իրանց թվում է այդ մի բան չարեն արել ու ինքը մահացել է, ու իրանց ամբողջ կյանքը իրանց մեղավոր են զգում ու տարապում են։ Պետք է հասկանանք, դա մեր ձեռքում չի մահը, ու երբ որ ժամանակը գալիս է, ամեն մեկի իր արժանիքով համապատասխան մահանում է, դրա համար եթե ձեր ընտանիքի անդամներին ինչ-որ բան պատահում, եթե մահը եկել է, ձեզ մեղավոր մի զգացեք, դա ձեզնից չկախված, ոչ կյանք տալը, ոչ էլ մահը, դուք չեք ոչ կյանքը տալիս իր մահը վեր, չեք, եթե չսպանություն չի էլի, դրա համար ձեզ մեղավոր մի զգացեք։ Դառերը ասելիս աչքերը սարցունքոտվում են, ի՞նչ է դա հուշում։ Նայք արցունքոտվելը, հորանջելը, այնպես փրշտալ կարա լինի, դմրելը, մի քիչ դմիր վիճակը, դա նշանակում է մաքրվում է, ինչ առողջացման պրոցես է գնում, ֆիզիկական մարմնի, էմոցիայի, մտքի, ինքը դա նույնիսկ մի ասենք տարբեր պրոցեսներ, դա հիստերիա արցունքներ չէ, այլ մաքրում են, որ երջանկության արցունքներ, այսինքն մաքրման արցունքներ, ինչ որ բանից ազատվում եք,
կամ հիվանդություն, կամ անհաջողություն, կամ անցյալի ինչ-որ արած ձեր գործողություններից մաքրվում եք։ Մեկ այլ ակտատեր գրել է, խնդրում եմ, որպեսի հարցուղեմ ձեզ, գրել է իմ զոհված զինվորին երբևէ տեսնելու հույս կա, կարող է վերածնվի մեր ընտանիքում, ինչպես մխիթարվել, խնդրում եմ հարցեր տվեք հոգու մասին։ Պետք է կարանանք բաց թողենք, ինքը իր կյանքով են, կյանքը շարունակվում է իր կյանքով ապրի։ Եթե դա, նայեք, այտենց ամեն ինչ ձեր ուզելով չի, որ որտեղ ուզեք, բայց ես մի բան կասեմ, որ դուք հաստատ կհանդիպեք իրան։ Ուրիշ իհարկե ֆորմաներով, բայց դուք հաստատ կհանդիպեք։ Պետք է կաղապարները բաց թողենք, որ նաև ճանաչենք էլ, ու տենց շատ մի անհանգստացեք, կյանքը շարունակվում է, պետք է ուղղակի իրան միշտ երջանկություն ցանենք, որ իրան որն է լավը, թող իրան լավը լինի, որտեղ կարան շատ դեպքում իհարկե ոնց որ կարելի է մտքով ու ամեն օր ոնց որ դա ցանկանալ, հաշել ինչ-որ բարեկամի մոտ իրան ծնվի, բայց կարող է իր ոնց որ ասած միսիան այդ ընտան այդ ցեղից դուրս գալ, նա ուրիշ որակներ ձեռք բերել, նա էլի հետ են բերում այդտեղ։ Իհարկե հաճախ է լինում, որ հետնորդները ծնվում են, այսինքն պապը կարող է թորան որպես թորը ծնվի, նու դա լինում է հաճախակի, դա լինում, ուզում ասեմ, բայց ուրիշ կարող է տղամարդը կին ծնվի, կինն էլ տղամարդ տենց միշտ սեռ ուրիշը լինի, բայց ինչ որ բնարության գծեր կպահպանվում են, նու տենց կարեք զգանք։ Շնորհակալ եմ, պարոն Դոնիկյան, մենք հաջորդ հաղորդումը կնվիրենք ձեր առաջարկած թեմայի, թե ինչպես լավ սերունդ ձևավորել։ Հիմա անդրադառնանք վարժանքին։ Շատ շնորհակալություն, լի նորից նույն բառերը կրկնեմ, որ այս վարժանքը տարածեք, այսքան որ 100,000 գոնե հայը ամեն օր սկսի ասել, ու մի հատ օրինակ վերեմ, նույնիսկ մի քանի օր առաջ տաքսի դուռը բացում եմ պատվիրելուց, մեկ էլ տեսնում եմ իմ զապիս դրած այդ տղան այ բեմ գիմ դա եչ զայա կրկնում, շատ ոգեշնչիչ էր իհարկե, դա ինքն էլ զարմացավ, որտեղ ընդդեմ ձեր նայում կրկնում էր ոնց որ իր ինչ որ ուզում էր հանգստանալ, ինչքան շատ հայասի, դա համ հայերին միասնության նայք մի առանցք է, որ ոչ քաղաքականության շուրջ են կարող միավորվել, նույնիսկ ոչ կրոնի այդքան շուրջ կարան ինչ որ բան, իսկ ստեղ մի ոնց որ մեր շատ նախնիներից եկած հնչյուններ են, որ մեր գենի հիմքում են, դրա համար դրա շուրջ մենք բոլորս կարանք միավորվել, նրանք իրանք զորություններ են, կենթանի էակներ են, իրանք բուժիչ վերականգնող հզորություններ են, իր նախադիցական են իրանք, որ դից բառը օգտագործում է մի քիչ այդքան է նույնիսկ չի, նախադիցական, իրանք դիցերն են իրանցից կառուցված, ինքը այդ հնչյունը մեզ վերափոխելու է, մենք կտեսնենք մեր ներքին աշխարհը փոխվում է, իհարկե մի անգամով չէ կրկնում երկար ասելով, մենք կտեսնենք, որ մենք ուրիշ ենք դառնում, ու մեր կողքիններն են նույնիսկ կնկատեն դրան, այդ փորձեք, ուղղակի փորձը նայեք, ես ինչ որ դա հեքիաթ չի, այդ հնչյունները ոնց հնչում են, մեզ ձևավորվում են ուրիշ տեսակի մարդին, նույնիսկ այդ առարչական մի օր կխոսանք դա եթերում, այդ հնչյունը, որ սկզբից բաններ բան Աստծո մոտ էր, դա հնչյուն էր, որ ասեցի բառ էր, դա սլոգոս դա, այդ հնչյունը էլի մեր հնչյունն է, որ առաջին հնչյունն է, որ գալիս է ամեն ինչ արարում է, հիմա այսօրվա մեր հնչյունը այ բենգիմը կլինի նրա համար, որ բոլորը, քանի որ ասեցինք շատ են թուխտուգիրերը, նաև այդ մեր հնչյուններով այդ թուխտուգիրերը ջարդել, բառը օգտագործեմ, վառել, իրանց ուժը ոչնչացնել թուխտուգիրերի, վնասակար, այսինքն մեկը մեկին անեծքները, նախանձի, խանդի, մեկը մեկին աչքով տալու այդ հասկացողությունները ջարդել, այսինքն փշրել, այսինքն մի էներգիա են իրանք զորացնում, որ դուրս են մղում այն բացական երևույթները, որ ուրիշները ներշնչել, ներմուծել են, ասենքը մեկը մեկի էներգիան գողանալ, այսինքն կամ է, որ մեկը մեկի հաջողությունն է ուզում գողանալ, էլի թղթի թղթուգիրի ինչ-որ տեսակի միջոցով, մեկը մեկի հաջողությունը կամ առողջությունը կամ ջահելությունը, իսկ տենց ֆանտաստիկ կինոներ էլ կան դրանց մասին, այսինքն հիմա այս հնչյունները դրանք էլ են կանգնացնելու, այսինքն այդ պրոցեսները կանգնացվի,
չթողվի, որ տենց գնան ու ինքը վերականգնման process գնա։ Այսինքն նաև ու կնկատեք, որ այդ ամեն անգամ ասելուց մի քիչ իմ ձայնի տոնն է փոխվում, նաև որակն էլ է փոխվում, նաև ազդեցությունն է շատ ուրիշ լինում, հա։ Նաև այսօր ինչ որ ես երաշտական գործիքներ կօգտագործեմ, որ այդ վնասակար էյակները կամ հասկացողությունները կամ ներշնչանքները, որ մտցրել են նուտխտու գիրի միջոցով, անգիտակից կամ գիտակից, որտեղ կարող է մարդը չիմանա էլ դրա մասին, բայց ասենք ինչ որ արել են իր վրա, նույնիսկ կարող է ինքը չիմանա, բայց իր վրա ազդի, այսինքն կարան ինքը չգիտի դրա մասին, իրան նուտխտի գիրի մի քանի տեսակներ կան, ասենք դա անում են թղթի միջոցով կամ ինչ որ սվիտկայի կամ ինչ որ առարկայի միջոցով, ասեղներ են մտցնում կամ թղթեր են գրում, կամ որ անում են էմոցիաների միջոցով կամ մտքերի միջոցով են անում, կա ինչ որ կենթաների միջոցով են անում, եւ այլն, շատ շատ տարբեր տեսակներ կան այդ կախարդանքների, ոնց որ այս հնչյունները նաև ջարդվում են այդ կախարդանքները տարբեր տեսակի, կամ ամեն անգամ ասելով ոնց որ իրանց այդ կախարդանքի ուժը թուլանում է, նաև այդտենց կարող ես զապիսը այս ձայնագրությունը լսեն ու քիչ-քիչ փորձը ցույց կտա, թող փորձեն իրան, տեսնեն որ թուլանում ազդեցությունը, եթե ինչ որ զոմբի են, հիմա շատերը զոմբի են, այնց նաև դրանից այդ զոմբիությունից քիչ-քիչ կսեն դուրս գալ, ոնց որ զարթնեն, ֆիլմերում մեկ-մեկ լինում է զարթնումա, ոնց որ հիպնոզ, խորը հիպնոզի մեջ է գտնվում ներշնչանքի, այսինքն արտաքին ներշնչանքներից դուրս գա, եւ ամեն անելուց հետո խորը շունչ են քաշում, արտաշնչում, այդ արտաշնչելու պատկերացնում ենք նաեւ, որ այդ բոլոր ինչ մենք գիտենք կամ չեն գիտակցում, վատ երևույթները մեզնից դուրս են գալիս, դուրս են մղվում, թղթուգիրերը դուրս են մեր մեջից, մեր գիտակցության մեջից, մեր աուրայից, մեր տնից, մեր երկրից, այսինքն Հայաստանից, հիմա ես որ անում եմ, դա Հայաստանի մակարդակով, նաև երկիր մակարդակի մակարդակով, այսինքն բոլոր այդ անեծքները, թղթուգիրերը, վնասակար ազդեցությունները, որ դուրս գան, զգուշները որ կգնեն, կօգնում են դրան, որ բոլոր միասնական անենք։ Այպ, բեն, գիմ, դա, եչ, զա, է, ատ, թո, ժե, ինի, լուն, խե, ծա, կեն, հո, ձա, հատ, ճե, մեն, հի, նու, շա, վո, չա, պե, ջե, ռա, սե, վև, տյուն, ռե, ծո, վյուն, Pjur ke. Ay. Մեն, գիմ, դա, եչ, զա, է, ատ, թո, ժե, ինի, լուն, խե, ծա, կեն, հո, ծա, պատ, ճե, մեն, հի, նու, շա, վո, չա, պե, ջե, ռա, սե, վև, տյուն, ռե, ծո, Vyom Pyur Khe. Ay, ben, gim, da, yeç, za, e, at, to, je,
ինիլուն հետակեն հոդաղատ ճեմեն հի նուշավո չապեջը ռասևև դյունդրեցո վյունպյուրքը։ Այ բեն գիմ դա եչ զա է աթո ժե ինիլուն խեցակեն հո դաղատ ճեմեն հի նուշավո չապեջը ռասևև դյունրեցո վյունպյուրքը։ Այ բեն գիմ դա եչ զա է աթո ժե ինիլուն խեցակեն հո դաղատ ճեմեն հի նուշավո չապեջը ռասևև դյունրեցո վյունպյուրքը։ Այ բեն գիմ դա եչ զա է աթո ժե ինիլուն խեցակեն հո դաղատ ճեմեն հի նուշավո չապեջը ռասևև դյունրեցո վյունպյուրքը։ Այ բեն գիմ դա եչ զա է աթո ժե ինիլուն խեցակեն հո դաղատ ճեմեն հի նուշավո չապեջը ռասևև դյունրեցո վյունպյուրքը։ Այ բեն գիմ դա եչ զա է աթո ժե ինիլուն խեցակեն հո դաղատ ճեմեն հի նուշավո չապեջը ռասևև դյունրեցո վյունպյուրքը։
Հա։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դոնիկյան։